վիճակի մասին ինչ խոսեմ, գյուղը լավ էլ վիճակում, ասենք, մենակ գազ չունի։ Ամեն ինչից գոհ եք։ Ամեն ինչից գոհ եմ, մենակ գազ չունի, գազ չկա, որ ամենայն Հայաստանի խուլ գյուղերում գազն քաշե, Սուրենավան, Արմաշ, Երասխավան գազ չկա, այդ կենտրոնական տեղն ենք ապրում, ստեղ երանք, բայց գազ չունի։ Գյուղ կա, վերևն է, 4 տնտեսության համար գազ է։ Աստե, հանած է բանից։ Միայն գազից եք դժգոհում։ Ավելի ինչ անենք, որ թիվն է գազ չկա։ Ամեն ինչ էլ դժգոհում են էլի։ Մենք բոլորս 2 ամսից նոր լինի։ Երիտասարդ Թեկուզ ծեր, միայն ղեկավար, լավ ղեկավար, Ռաֆի Հովհաննիսյանն լինի, միայն լավ մարդ։ Մեր երիտասարդությունը օրենքը կիրառվում է մեկի աշխատի նկատմամբ, իր երկրում, չգնան դուրս։ Սուրենավանում նաև եղել են սխալ պահեր։ Երկու տղա ունեմ, երկուսն էլ դուրսում։ Ազատամարտիկների, Մեկը շարքային գնում գալիս է, քաղաքացիների, մեկը գյուղացիների նկատմամբ դրսում է։ այլևս չենք Ինչ է, այլևս չենք էդ ուրիշ ոչինչ։ Չէ, լավ չի, միշտ պետք է լինի, ոնց պետք է լինի երկրի վիճակը։ Լավ չի։ Ոչ աշխատանքի տեղ կա, ոչ այլ են աշխատեն։ 63 տարեկանն էլ ասում են թոշակ առու ես, թոշակը գնում ես թոշակի, ոչ ծերության թոշակը հաշվի չեն առնում, աշխատանքային թոշակն ու տալիս են 4 երեխան էլ, 4 երեխա ունես, որից հաշվի են առնում 3-ը։ Ի՞նչն է լավ։ Շատ արդար, բարեկեցիկ, նորմալ, Ռաֆի Հովհաննիսյանն էլ հաղթել է։ Խոլա, մեր նախագահն Ռաֆի Հովհաննիսյանն է։ Տեղական իշխանություններից գոհ եք։ Նորմալ է։ Դժգոհություններ ոչ մի չունեք։ Ոչ չունենք, այ քույր ջան, մեռե պրծել ենք, հող ենք դարել։ Գյուղը բողոքներ ունի այնքան, որ սենց տարիներով որ աշխատեն չեն կարա, սուտ է այս իշխանության բոլոր կատարածները։ Ստի վրա հիմնված է, ոչ մեկը գյուղացին գոհ չի ներկա կառավարությունից։ Ես ուզում եմ